Ես կարծում եմ առնվազն տարօրինակ է եւ ծիծաղելի այն, որ պետություն չունեցող մարդկանց խումբը, փաստացի այդ մարդիկ այսօր պետություն չունեն, ինչքան որ դա ցավալի է, բայց տարօրինակ եւ ծիծաղելի է, երբ այդ մարդկանց խումբը խոսում է սահմանադրությունից, նախագահ ընտրելուց եւ այլն, մեկ այլ պետության տարածքում նման բան ես կարծում եմ միջազգային պրակտիկայում երբևէ չի եղել եւ գոնե ես չեմ հիշում նման բան, որ մեկ այլ պետության տարածքում մարդկանց ինչ-որ մի խումբ խոսի իր սահմանադրության մասին եւ մնացածի մասին։ Հայաստանի Հանրապետությունում գործում են օրենքներ եւ այդ մարդիկ, եթե ցանկանում են իրենց նույնականացնել որպես արցախահայություն եւ ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, իրենք իրավունք ունեն հասարակական կազմակերպություններ հիմնել, իրավունք ունեն քաղաքական կյանքին մասնակցել որպես առանձին կուսակցություն եւ Հայաստանի օրենսդրությունը նման հնարավորություններ ընձեռում է, այդ մարդիկ կարող են օգտվել այդ հնարավորություններից եւ գործողություններ իրականացնել այս տրամաբանության մեջ, իսկ ունենալ սեփական սահմանադրություն, սեփական նախագահ եւ այլն, ես կարծում եմ դա ոչ միտեղ չտանող գործընթաց է, ինչու, որովհետև երբևէ այդ մարդիկ այդ սահմանադրության հիման վրա, այդ ընտրված ղեկավարների կամ այլ պաշտոնյաների միջոցով չեն կարողանալու միջազգային ասպարեզում իրենց շահերը իրացնել, ուղղակի որևէ մեկը նրանց չի ընդունելու, նրանց հետ չի խոսելու,